Սենսացիոն բան է տեղի ունեցել։ ԱՄՆ-ն պետք է Հայաստանին տրամադրի միջուկային զենք կամ ատոմային ռումբ, որը տեղադրվելով Հայաստանում կպաշտպանի Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Միջազգային կանոն կա, որ երբ ինչ-որ մի երկիր շուրջ բոլորը շրջափակված է լինում թշնամիներով, տվյալ երկրին հատկացնում են միջուկային զենք ունենալու իրավունք։ Եվ աշխարհի որ պետությունը, եթե ոչ Հայաստան, այսօր ունի լրջագույն անվտանգություն անգության խնդիր։ Այս պրակտիկան նաև աշխատել է Իսրայելի մասով, հենց ԱՄՆ-ն էլ Իսրայելին տրամադրել է միջուկային զենք ունենալու իրավունք և տվել է այդ միջուկային զենքը, երբ Իսրայելը գրեթե ոչնչացման շեմին էր։ Հիմա Իսրայելը այնքան հզոր պետություն է, որ Իսրայելը ԱՄՆ-ի հետ հավասար նստում ու հարցեր է լուծում աշխարհում։ Իսրայելը այսօր իր արտադրած զենքերով առաջին տեղերում է գտնվում։ Սա գալիս է նրանից, որ Իսրայելին տվել են միջուկային զենք, Իսրայելը հանգիստ ծրտով սկսել է մտածել այլ ուղություններով եւ այդ ուղությունը ընտրել է զենքի արտադրությունը։ Իսկ Հայաստանը այսօր մտածում է իր անվտանգության մասին, Հայաստանի ժողովուրդը այդ անվտանգության խնդրի պատճառով լքում են երկիրը, անվտանգության խնդրի պատճառով Հայաստանում ներդրումներ չեն իրականացնում, որովհետեւ չգիտեն վաղը մյուս օր ինչ կլինի։ Մարդիկ տեսան Արցախում միլիոնավոր դոլարների ներդրում կար, բայց այսօր Արցախը չկա, այդ մարդկանց փողերը գնաց ջուրը լցվեց կամ էլ մնաց ադրբեջանցիներին թշնամուն, եւ նաեւ վախենում են Հայաստանի հարցով։ Հայաստանը այսօր ունի այդ իրավունքը, նաեւ պետք է ներկայացնել Ալիևի կողմից բոլոր սպառնալիքները, որ տեսեք Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանին սպառնում են, որ երկու կողմից կհարցակվեն, մեկը Զանգեզուրն է ուզում, մյուսը Երևանն է ուզում եւ այլն։ Ներկայացրեք այս թշնամական պահվածքը Ադրբեջանի կողմից ԱՄՆ-ին եւ պահանջեք, որ պետք է Հայաստանը ունենա միջուկային զենք, որպեսզի թշնամիները վախենան Հայաստանից, եւ այդ դեպքում միայն կարող է ստեղծվել խաղաղություն տարածաշրջանում։ Հայաստանը այդ միջուկային զենքը պետք է օգտագործի միայն այն դեպքում, երբ կլինի շատ խիստ սպառնացող վտանգ Հայաստանի Հանրապետությանը։ Նման ձևաչափով կարող է նաեւ Հայաստանին օգնել Ռուսաստանը, բայց պատկերացնում եք, այսօր ԱՄՆ-ն ասելու է՝ դուք ռուսների հետ ռազմավարական դաշնակից եք, գնացեք ռուսներից էլ ուզեք այդ միջուկային զենքը։ Պատերազմի ընթացքում Հայաստանը ռուսներից շատ բան է ուզել, բայց ռուսը ասել է ոչ մի բանը ձեզ չի հասնում, Իսկանդերն էլ տվել են չի կրակել կամ կրակել ա ու չի պայթել, եւ ասել է հետեւյալը. ուզում եք պատերազմը վերջանա, ուրեմն տվեք այդ 7 շրջանները Շուշին էլ հետը, պատերազմը կվերջանա։ Չէ, ուրեմն դիմակայեք ադրբեջանական, թուրքական եւ տերորիստական հարձակումներին։ Միանշանակ պայմանավորված էր Թուրքիայի հետ, բայց հայկական կողմը դիմելով ԱՄՆ-ին, այն ԱՄՆ-ին, որը Ռուսաստանին համարում է թշնամի եւ այդ իր թշնամու դաշնակիցն էլ մենք ենք, ԱՄՆ-ն օգնել է Հայաստանին, տրամադրել է հակաութային միջոց, որով կարողացել են դիմակայել թուրքական արտադրության բարակյաթար անօթաչու թռչող սարքերի դեմ, եւ ստացվեց, որ ԱՄՆ-ն է օգնում էս երկրին։ Այսօր պետք է դիմել ԱՄՆ-ին ատոմային զենքի համար, ոչ թե Ռուսաստանին, ու այդ զենքը ունենալը Հայաստանի համար միակ փրկությունն է, հետո արտադրել սեփական զենք զինամթերքը։ Լավ, ինչով են մտածում էս ղեկավարությունը, որ ասում է անվտանգության խնդիր մենք չունենք, անվտանգության խնդիր չունենք։ Իսկապես, այդ որ Ադրբեջանը ու Թուրքիան հարձակվեցին Հայաստանի վրա, ողջ տարածքը վերցրեցին, բնակավայրերը ռմբակոծեցին, խաղաղ բնակչության վրա ռումբեր կիրառեցին, ով է Հայաստանին նայելու? Իհարկե ոչ մի պետություն։ Մտածելու են, որ Ադրբեջանը ուրեմն ճիշտ է, ուրեմն ժամանակին այդ հողերը հենց ադրբեջանցիներինն էլ եղել են, դրա համար էլ Ադրբեջանը անցել է ռազմական ճանապարհով այդ հողերը ետ վերադարձնելու գործընթացին, ինչպես ասեցին Ղարաբաղի այս պատերազմի ժամանակ։ Բայց երբ Հայաստանի ներսում տեղակայված լինի ատոմային ռումբ, որ ամեն վարքյան կարող ենք դա կիրառել ու պայթեցնել մի ամբողջ քաղաք, մի ամբողջ երկիր, Հայաստանի մասին Ադրբեջանի նախագահը ծնկաչոք եւ խոնարհված է խոսելու, այլ ոչ թե մատ թափալով եւ սպառնալիքներով։ Տարբերությունը շատ մեծ կլինի։ Հայաստանը լիարժեք ունի այդ իրավունքը եւ պետք է արտգործ նախարարությունը եւ պաշտպանության նախարարությունը զբաղվեն դրանով, դա այդքան էլ հեշտ բան չի, բայց պետք է ներկայացնել ապացույցներ, փաստել, որ մեր երկիրը իսկապես վտանգի տակ է, մեր պետական անվտանգությունը ապահովելու նպատակով մենք խնդրում ենք աշխարհից ունենալ միջուկային զենքին տիրապետելու իրավունք։ Անգամ Թուրքիան այդ դեպքում չի կարող խոսել Հայաստանի հետ։ Դա այնպիսի զենք է, որ դու դրանով լիարժեք դառնում ես գերտերության, ինչ որ մի հզոր պետության մակարդակի երկիր, եւ փոքրիկ
Israela այսօր այդ մակարդակով հանդես է գալիս աշխարհում եւ նրա այդ հաշվի են նստում բոլոր երկրները։ Հայաստանի հետ էլ պետք է հաշվի նստեն եւ Հայաստանը չունի այլ ելք անվտանգության ապահովման, քան խնդրել միջուկային զենք։ Պարզվում է մի բան, Վորոնիկ Գասպարյանը բավականին սեր կապերի մեջ է եղել Սերժ Սարգսյանի հետ վերջին շրջանում, մանավանդ պատերազմի ժամանակ, եւ սա դեր է խաղացել, որպեսզի Օնիկ Գասպարյանը գլխավոր շտաբի անունից, որպես գլխավոր շտաբի պետ, հանդես գա Փաշինյանի հրաժարականը պահանջող հայտարարությամբ։ Սա Սերժ Սարգսյանի ցանկությունն էր, որը դրված էր Օնիկ Գասպարյանի վրա, եւ նա այն կատարեց։ Ասում են, որ կա ԱԱՑ-ի ձայնագրություն, սա ասում էր Սերժի Փեսան, երևի ունեին վախեր, որ դա հրապարակվելու է, եւ այդ ձայնագրությունում երևի թե պարզ խոսվում է ինչ են անելու այս ժողովրդի գլխին։ Սերժ Սարգսյանը եւ Օնիկ Գասպարյանը ավելի հաճախակի են զրուցել, քան օրինակ Նիկոլ Փաշինյանն ու Օնիկ Գասպարյանը, երբ Փաշինյանը հանդիսանում էր Գերագույն հրամանատար, իսկ Օնիկ Գասպարյանը նրա ենթակայության տակ ծառայող։ Եվ Նիկոլ Փաշինյանը հենց այնպես չէր ասում Սերժ Սարգսյանին եւ Օնիկ Գասպարյանին կապող օղակի մասին։ Նախ եւ առաջ Սերժ Սարգսյանը եւ Օնիկ Գասպարյանը, ըստ վերջին իրադարձությունների, որ Օնիկ Գասպարյանը ասում է Փաշինյանը եւ կառավարությունը պետք է հրաժարական տան, նրանք պետք է պատասխանեն այն հարցին, թե ինչպես է ստացվում, որ Օնիկ Գասպարյանը կապի մեջ է լինում Սերժ Սարգսյանի հետ եւ կատարում է նրա հրահանգները, այլ ոչ թե Փաշինյանի հրահանգը, երբ Սերժը Հայաստանում որևէ պաշտոն չի զբաղեցնում ներկա պահին եւ ընդհանրապես կապ չունի երկրի կառավարման հետ։ Ո՞վ է Սերժը, որ կարողանա հրամայի գլխավոր շտաբի պետին եւ այդ պետը կատարի նրա հրահանգները։ Եվ հաստատի գալիս ենք մի իրավիճակի, որ սրանք ամեն գնով արել են ամեն ինչ, որ պատերազմն էլ պարտվենք, գա հասնի ամեն ինչ այս ծայրահեղ աստիճանին ու կարողանան հանգիստ պահանջել հրաժարական ու որոշ առումներով այդ հրաժարականի պահանջը արդարացված լինի ժողովրդի որոշ շրջանակ դերի մոտ, բայց դա այդպես չեղա։ Սերժը, Քոչարյանը, մյուսները հավաքվել են, ինչ են ուզում անեն, իհարկե այս երկիրը կործանեն եւ դրա համար իրենք չեն խնայի ոչինչ, որովհետեւ այս մարդիկ ունեն միլիարդների ունեցված եւ ժողովուրդը եւ ժողովրդին թույլ չեն տալիս, որ ժողովուրդը շունչ քաշի, թույլ չեն տալիս, որ իշխանությունը գործի, որովհետեւ այսօր ինչքան էլ որ ծիծաղելի հնչի իշխանության բոլոր սխալների մեղավորը, նույն այդ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանն են, որովհետև նրանք արել են հնարավոր ամեն ինչ, որ այս իշխանությունը գնա ձախողման, եւ հերիք չի այս իշխանությունը փորձ չունի եւ այդքան էլ խելք չունի, որ սեփական որոշումներ կայացնի եւ այդ որոշումը արդյունավետ լինի։ Դեռ մի բան էլ էս անխելք անփորձ իշխանությունը ամեն գնով, ամեն ձև մեջքի ցարվածներ են հասցնում, բայց պետք էր, որ այս երկիրը փլուզվեր։